թե չէ։ Պարոն Մանուկյան, շատ լավ։ Ես փաստորեն հասկացա, որ պարոն Սարգսյանը նախագիծը հետ չի քաշում։ Ճիշտ եմ հասկացել, պարոն Սարգսյան, շատ լավ։ Քվեարկում ենք, հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի օրենսդրական նախաձեռնությանը եւ կից ներկայացված օրինագծի հետ առնչվող կից օրենքներին։ Կողմ։ Ուզում եմ ասել, կներեք, էլի քվեարկությունից առաջ ես Հայկին ասել եմ, որ ես դեմ եմ, բայց ես միանձնյա որոշում չեմ կայացնելու նախագիծը տապալելու, քանի որ չունեմ։ Կողմ։ Կողմ։ Դեմ, կողմ 4, դեմ, ձեռնպահ։ Պարոն Մերաբյան, դուք քվեարկ չեք քվեարկում։ Կողմ եք։ 4-4։ 5։ 5։ 5, ես, պարոն Ալեսյանը, դուք երկու հոգի, 5 կողմ։ 5։ Արմենը, Արտյոմը, Ալեքսանյանը, ես, Քրիստինը, 5 կողմ։ Ասես կողմ։ Ես սկզբից էլ ասել եմ, ես միանձնյա որոշում չեմ կայացնելու նախագիծը տապալելու, որովհետև կառավարությունը կողմատվել, ես իմ մյուս գործընկերների կարծիքը չունեմ, հնարավորություն չի եղել խմբակցության կարծիք որոշելու։ Ես միանձնյա իմ վրա չեմ վերցնի տապալելու։ Մինչև օրակարգ, պարոն Քոչարյան, մեզ պետք է ներեք, մենք ժողով ունենք, ստիպված նիստին չենք կարող էլ մասնակցել։ Դու ինչ պիտի անես։ 10 րոպե։ Չէ, բայց կներեք էլի։ Այ իհարկե։ Նիստը շարունակում։ Միջում վերցնենք։ Այո, 10 րոպե։ 10 րոպե ընդմիջում։ Եթե պարոն Քոչարյանը դեմ քվեարկել, չէ։ Եթե դուք դեմ քվեարկեք, Տիկին Պողոսյան, չէր անցնի։ Ինչի՞։